Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած երգչուհի Լենա Ղազարյանը բավականին ակտիվ է իր Instagram-յան էջում։ Նա հաճախ է ընտանեկան հրապարակումներ անում դստեր և ամուսնու մասնակցությամբ։ Երգչուհու հետևորդներն էլ նույն ակտիվությամբ մեկնաբանում են ու տարածում այդ հրապարակումները։ Այսօր Լենան իր Instagram-յան էջում հրապարակել էր դստեր հետ նոր ֆոտոշարքից լուսանկարներ և հոլովակ. «Իմ կյանքի կարևորագույն ձեռքբերում, իմ սերն էլ. Միշտ ժպտաբալ ես», հրապարակման եկից գրել էր Լենան։ Առաջարկում ենք դիտել նոր լուսանկարները և մի քանի այլ հրապարակում։